Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Կենտրոնական ընտրական հանձնաժողովն ամփոփեց ընտրությունների վերջնական արդյունքները. ԿՊ-ն ստացել է 53.91%, Հայաստան Դաշինքը 21.09%, Պատիվ ունեմը 5.22% ձայն. Երևան, 27 հունիսի, Armen Press. Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կազմեց եւ ստորագրեց Հայաստանի Հանրապետության արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքների արձանագրությունը, ըստ որի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է ընտրողների 53.91% ձայները, Հայաստան Դաշինքը 21.09%, իսկ Պատիվ ունեմ Դաշինքը 5.22%-ը։ Armen Press-ի հաղորդմամբ այս մասին ասաց կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը, ընտրությունների նախնական արդյունքների ամփոփման նվիրված կենտրոնական ընտրական հանձնաժողովի արտահերթ նիստում։ Տիգրան Մուկուչյանը ներկայացրեց ազգային ժողովի ընտրությունների քվեարկության նախնական արդյունքների վերաբերյալ կազմված արձանագրությունը։ ԿԸՀ-ն արձանագրում է. ընտրողների ցուցակում ընդգրկված ընդհանուր թիվը 2.591.316, քվեարկության օրը ընտրական տեղամասում կազմված ընտրողների լրացուցիչ ցուցակում ընտրողների ընդհանուր թիվը 1245, շրջի կարգով քվեարկող ընտրողների լրացուցիչ ցուցակում ընտրողների ընդհանուր թիվը 2451, էլեկտրոնային եղանակով քվեարկության մասնակցած ընտրողների թիվը 500, ընտրողների ընդհանուր թիվը 2.595.512, քվեարկության մասնակիցների ընդհանուր թիվը 1.281.997 կամ 49.39%, անվավեր քվեաթերթիկների թիվը 4.593 է, ասաց Մուկուչյանը։ Այնուհետև նա ներկայացրեց կուսակցությունների դաշինքների կողմ քվեարկությունների թվերը. Արդար Հայաստան կուսակցություն 3914 կամ 0.31%, Հայ ազգային կոնգրես կուսակցություն 19691 կամ 1.54%, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 688761 կամ 53.91%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 4619 կամ 0.36%, Ազատություն կուսակցություն 1844 կամ 0.14%, Պատիվ ունեմ Դաշինք 66650 կամ 5.22%, Միասնական հայրենիք կուսակցություն 964 կամ 0.8%, Համահայկական ազգային պետականություն ՀԱՊ կուսակցություն 803 կամ 0.06%, Լուսավոր Հայաստան կուսակցություն 15591 կամ 1.22%, Մեր տունը Հայաստանն է կուսակցություն 12149 կամ 0.95%, Հանրապետություն կուսակցություն 38758 կամ 3.03%, Հայոց հայրենիք կուսակցություն 13130 կամ 1.03%, Ազատ հայրենիք Դաշինք 4119 կամ 0.32%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 50444 կամ 3.95%, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 5020 կամ 0.39%, 5165 ազգային պահպանողական շարժում կուսակցություն 15549 կամ 1.22%, քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 3775 կամ 0.3%, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների Դաշինք 19212 կամ 1.5%, ազգային օրակարգ կուսակցություն 719 կամ 0.6%, վերելք կուսակցություն 1233 կամ 0.1%, ազատական կուսակցություն 14936 կամ 1.17%, Հայաստանի եվրոպական կուսակցություն 2440 կամ 0.19%, Հայաստան Դաշինք 269481 կամ 21.09%, ազգային ժողովրդավարական բևեր համահայկական կուսակցություն 18976 կամ 1.49%, ինքնիշխան Հայաստան կուսակցություն 3915 կամ 0.31%, անճշտությունների գումարային չափը 973 է, հանձնաժողովի բոլոր անդամները ստորագրեցին արձանագրությունը, Հայաստանում արտահերթ խորհրդանական ընտրություններն անցկացվել են հունիսի 20-ին։
Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Տասնապատիկ անգամ անբարոյականությունը, երբ խուժանի ցեղատեսակը զառանցում է, թե հունիսի 20-ի ընտրությունների ժամանակ գործող իշխանության կողմից տեղի են ունեցել խախտումներ, այն դեպքում, երբ բոլոր խախտումները կատարվել են հենց իրենց կողմից. Այդ ականքներ, վարչապետի հասցեին անամոթաբար ինչ անհեթեթ մեղադրանքներ ասես, որ չեք հնչեցնում, նրանք կարելի է միայն մեկ հարցում մեղադրել, որ ձեզ վերափոխվելու ժամանակ տվեց, սակայն վերափոխվել նոր, դուք ուր, և դուք այդպես էլ մնացիք նույն տականքը, փառք մեր ժողովրդին, որ ի հակադրություն ընտրությունները կեղծելու ձեր բոլոր փորձերի, ի պատիվ մեր իշխանությունների կարողացավ կրկին անգամ վերահաստատել իր իսկ իշխանությունը, նա էլ ասեմ, որ անբարոյականության գագաթնակետն է, երբ վարչապետին և նրա ընտանիքին մեղադրում եք կոռուպցիայի մեջ, ովքեր կոռուպցիայից հեռու են այնքան, որքան երկիրն արեգակից, երևի դա էլ է պատճառ ձեր ընդվզման, մտածում եք, որ դրանով խախտվում է էլիտայի օրենքները, թութակի նման պետ աշխատողների պարգևավճարներից եք զառանցում, դո լավ են անում, ստանում են, ձեզ նման կոռուպցիայի մեջ խրված չեն, ավելին ասեմ, պետք է նախարարի աշխատավարձը հասցնել մինչև 3000-ից 5000 դոլարի ու պարգևավճարները հանվեն, որ դուք ձեր վայրահաչոցներին վերջ տաք, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Միշտ, այս կանգան կեսետ ես հանդիկ։ Միշտ, այս կանգան կեսետ ես հանդիկ։